Եկեք սկսենք ցուցադրությունը մեր հրաշք բնակարանի, որը Հանրապետության հրապարակից ուղիղ 10 րոպե ոտքով քայլելու հեռավորության վրա։ Տեսեք ֆրանսիական պատշգամբները, որոնք անգամ դուրս գալու հատված են ունեն։ Դուրս են գալիս, միանգամից նայում ենք կրկեսի հատվածը ու Հանրապետության հրապարակը բնականաբար արդեն կպած։ Fast food-ը կողքին, ուրեք կարողացան անմիջապես կողքին։ Ստալինյան նախագծի այս սյուները մի հատ տեսեք ինչ սիրուն է։ Երկրորդ հարկում են գտնվում, ամբողջությամբ ունի վերանորոգման կարիք, եթե վերանորոգեք, ես անգամ միանգամից կվերցնեմ վարձակալության եւ ձեզ կբերի ամսական միջին 1000 դոլար եկամուտ։ Տեսեք, այս պատը ամբողջությամբ դուրս եկող է, բայց դառել է ննջարան, ստեղ խոհանոցի հատվածն է թողած ու մի հատ մեծ ընդարձակ հյուրասենյակ։ Ինչ առավելություններ ունի երկու հատ բաց պատշգամբ, ֆրանսիական, բայց ավելի լավ վիճակի։ Սա իհարկե ննջարանի հատված է, ոչ թե խոհանոցի, սա ուղղակի նախկին պրոյեկտով է, ստեղից ենք դուրս գալիս բաց պատշգամբ, կդառնա մի հատ հոյակապ ընտիր դիզայնով երկու սենյականոց բնակարան, որը միանգամից ես կվերցնեմ վարձակալության ու միանգամից ամսական միջինը 1000 դոլար եկամուտ կապահովեմ գնորդին։ Սա այս հանգույցի հատվածն է։ Այս բոլոր պատերը ամբողջությամբ քանդվող են ըստ ցանկության վերանորոգման համար։ Տեղի մասին խոսք չկա, շենքը ստալինյան նախագիծ, երկրորդ